չենք սպասում եւ չենք սպասելու արտաքին ինչ որ ազդակներից։ Հենց այն պահին, երբ զգանք, իսկ այդ պահը ես տեսնում եմ, հասունանում է, որ մենք ի վիճակի ենք բավարար զանգված ունենալ, մենք սկսելու ենք շատ ավելի ակտիվ գործողություններ։ Հիմա այդ բավարար զանգվածը, գիտեք, այստեղ պրոբլեմը նաև ինչի մեջ է։ Այդ նույն երևանցիների ես 42% թիվ բերեցի, չպետք է այդ 42%-ի համար այդ շարժումը դիտվի որպես ինչ-որ մեկին իշխանության բերելու շարժը։ Որովհետև համոզված եմ, որ այդ 42%-ի մեջ կա մի երևի մի զգալի տոկոս, որոնք ինչ չեն ընդունում, մեկ կարող է ուրիշին չի ընդունում, մեկը մեկ ուրիշին չի ընդունում։ Դրա համար այս օրակարգը չպետք է լինի կոնկրետ մարդու մասին բերելու, սա պետք է լինի կոնկրետ մարդու հեռացնելու մասին։ Այդ դեպքում կաշխատի, եւ այդ դեպքում մենք հնարավորություն կունենանք, ես կարծում եմ, ավելի կոնսոլիդացված դաշտ ունենալ զանգվածային այդ միջոցառումները կազմակերպելու ժամանակ։ Հիմա ինչ վերաբերում է Խիթար Զաքարյանին, հետարցիր է, գիտեք, ինչու է այս հարցը այսպեսի մեծ հնչողություն ստացել։ Իրականում, եթե փորձենք հարցը շատ պարզեցնել, այսօր մեծ ինչ է կատարվել։ Մխիթար Զաքարյանը ինչ որ բան է ասել, որը վերաբերում էր ընտանիքին, կնոջ առաջի դեպքում։ Եվ այդ մասով, հենց այդ հատվածով ասում է, որ որոշակի դիսկոմֆորտ էր իմ համար, ես այդ մասով ներողություն եմ խնդրում իմ հայացքները չփոխելով մյուս բոլոր հարցերի վերաբերյալ։ Հարցը առաջանում, իսկ ինչու է այս հարցը այսպիսի մեծ ալիք բարձրացրել դժգոհության։ Գիտեք, պատճառը մեկն է, որովհետև այս իշխանությունը երբևէ որևէ մեկից ներողություն չի խնդրել։ Ներողություն չի խնդրել այս իշխանությունը Ղարաբաղի 75%-ը հանձնելու համար։ Ներողություն չի խնդրել Եռաբոլորը եռապատկելու համար։ Ներողություն չի խնդրել նույն Խիթար Զաքարյանից 6 ամիս ապօրինի կալանավորելու համար, Խիթար Զաքարյանի գործընկերներից Չարչյանի, Սարգսյանի։ Ներողություն չեն խնդրել այս ժողովրդից աղքատությունը մեծանալու համար, այս գնաճի համար։ Սրանք ընդունակ չեն ներողություն խնդրել։ Եվ հենց այդ կոնտեքստում է, գիտեք, այս ալիքը բարձրացրել, որ սրանք ընդունակ չեն, դուք ես ներողություն խնդրում։ Եվ սա որոշակի, այո, լարվածություն է ստեղծել նաև ներսում։ Եթե այս վիճակը չլիներ, եթե այս իշխանությունը ընդունակ լիներ, իրենք սյունեցիների մոտ չոքած պետք է ներողություն խնդրեն, չոքած։ Եթե իրենք այդ ներողություն խնդրելու մշակույթը իրենք չվերացնեին Հայաստանի քաղաքական դաշտում, այս թեման ընդհանրապես չէր լինի։ Թե իրենք ուզում են, որ ընտրովի իրենց ներողություն խնդրեն, իսկ իրենք ում ասես, որ չվիրավորեն։ Ինձնից ներողություն ոչ ոք չի խնդրել, որ 2 տարի համարը բանտում եմ անցկացրել, չի եղած հոդվացի համար։ Ո՞վ ինձնից ներողություն խնդրել, ոչ մեկ։ Եվ այդ դժգոհ մարդկանց ես հասկանում եմ,